տարի նստել եմ ու դուրս եմ եկել։ Այդ երեխաները ձեր համար ցանկալի երեխաներ չեն եղել։ Մարդը երեխովիսով մնաց, ավելի լավ է չապրի։ Օգնիր Խաչոյին հանձնել մանկատուն։ 14 տարիների ընթացքում դուք ընդամենը 5 անգամ եք եղել մաքսիմում երեխաների մոտ։ Ծնունդիս էր գալիս, մեկ էլ տոների։ Խաչիկն անընդհատ փախնում էր մանկատանից։ Հա, փախչել է։ Ինչի՞։ Ես փող չունեմ, դրա համար երեխեն փախչել է։ Կուզում գնամ մանկատուն։ Մանկատուն ավելի լավ է, քան քո մամայի մոտ, հա։ Վատն է, չար է, էգոիստ է։ Ընտանիքի որբը այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներ բաց չթողնեք երկրի գլխավոր թոքշոուն։